Սպասես, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությանի եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հաղորդակցությունը, Արցախի ազգային ժողովի հայտարարությունը Ադրբեջանի հսկողության դակ հայտնված Արցախի տարածքներու կարգավիճակի մասին։ Ազգային փոքրամասնություններու օրը Հայաստանի Հանրապետության մեջ կնշվի հոկտեմբեր ամսվա առաջին գիրակի օրը։ Պերգարարներու 4 խումբերը սկսել է որոնումները Հադրութի, Վարանդայի եւ Չրագանի ուղությունները։ ԱՀՊ-գիծները 4 անգամ քնթագոձեր են Սուրիայի Իդլիբի դեսկալացիոն կոդի կառավարական ուժերու թիրքերը։ Մակրոնի եւ Էրդողանը գեստարվա մեջ առաջին անգամ փանակցություններ գվարեն։ Ցյունամաքրման աշխատանքներ են երկնեմ ռուսարը բացել սփոսաշրջության շրջանը։ Լույս տեսերը հոգևոր երկհատեսակները ջավախքի ժողովրդական ավանդույթին էլեկտրոնային քիրքը։ Արցախի ազգային ժողովի հրճակագիր Ադրբեջանի վերահսկողության դակ գտնվող Արցախի տարածքներու կարգավիճակի վերաբերյալ ուշադրություն, ովքեր կբնթեն, որ Արցախը Ադրբեջանի գազմին է։ Արցախի ազգային ժողովը նոր օրենք ընդունած է, որով քրավյալ տարածքներ կհրճակի Արցախի այն տարածքները, որոնք ներկայիս օկուպացված են Ադրբեջանի կողմէ։ Այս օրենքը վերջնականապես վերջ կուտա այսպես կոչված հայկական ասոցիացիաներու կողմէ հայտարարված բոլոր մեղադրանքներուն եւ գեղձիկներուն։ Հայաստանի Հանրապետության խորհրդարանը կքննարկե իմ քայլը խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանի ներկայացուցած նախագիծը, որով գարաչարգվի Հայաստանի Հանրապետության մեջ ասկային փոքրամասնություններու օր նշել։ Ռուստամ Բաքոյանի խոսքով նախագիծի քննարկման ժամանակ կատարվել են փոփոխություններ։ Սեպտեմբերի վերջին շաբաթը փոխերենք հոկտեմբերի առաջին գիրագիով։ Քննարկումներ ունեցել եմ նաև ասկային փոքրամասնություններու ներկայացուցիչներու հետ։ Եկած ենք ընդհանուր հայտարարի, որ հոկտեմբերի առաջին գիրագին Հայաստանի մեջ կնշվի որպես ասկային փոքրամասնություններու օրը Ռուստամ Բաքոյանը։ Աննշեց օրվա փոփոխություններու բաժանն այն է, որ ամեն 7 տարին սեպտեմբերի վերջին գիրագին գլա սեպտեմբերի 27-ը։ Իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այդ թվին ասկային փոքրամասնություններու ներկայացուցիչները երբեք չեն կարողանար այդ օրը նշել որպես տոն, մինչև մենք չունենանք համապատասխան հաղթանակ, կարծիքը հայտնեց Ռուստամ Բաքոյանը։ Արցախի ներքին գործերու նախարարության արտակարգ իրավիճակներու պետական ծառայության փրկարարական 4 խումբ մարտի 2-ին վերսկսել են զոհված զինծառայողներու աջիններու եւ անհետ կորած զինծառայողներու որոնողական աշխատանքները։ Այս մասին Արմեն Պրեսին տեղեկացուց Արցախի ներքին գործերու նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերու բաժինի պետ Հունան Թաթևոսյանը, մանրամասնելով, որ որոնողական աշխատանքները վերսկսել են Հադրութի շրջանին, Վարանդայի եւ Չրականի ուղություններով։ Մինչև այս որոնումները թատարած էին փետրվարի 15-ին ադրբեջանական գոմի բահանչով։ Զինազատարեն իդ 2020 թվականի նոյեմբերի 13-ին առ այսօր որոնումներու արդյունքին հայտնաբերված է 1485 զոհված զինծառայողի եւ քաղաքացիական անձերու աճյուններ։ Սուրյո մեջ պատերազմող գոմերու հաշտեցման ռուսական գետրոնի ղեկավարի դեղակալ Թերձովագալ Վեաչեսլով Սիդնիի դեղեկացուցեր է, որ ջապհատը նուսրա հապեկչական խմբավորման քրոհայինները 24 հարձակում իրականացուցեր են կառավարական ուժերու թիրքերու վրա Իդլիբի դեսկալացման կոդին։ Իդլիբի դեսկալացման կոդին ջապհատը նուսրա հապեկչական խմբավորման անդամները 24 հարձակում իրականացուցեր են Սուրիայի կառավարական ուժերու թիրքերուն, որոնց մեջ Իդլիբ նահանգին 10 հարձակում, Լատակիայի նահանգին 10 հարձակում, Հալեբ եւ Համայի նահանգներուն երկուքական հարձակում։ Թերձովակալի խոսքերը մեջբերած էր Իանովոստին։ Ավելի շատ հաղորդված էր, որ Ռուսաստանի հագաութային պաշտպանության համագարքերը ետմղեր են Սուրիայի մեջ ՀՄՄ-ի ավիաբազայի վրա հարձակումը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի 3-7 երեկոյան դեսակոնֆերանսից հեվաչափով փանակցություններ գվարեց Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ։ Նշված է, որ այդ կես տարվա ընթացքին երկու առաջնորդներու միջև առաջին փանակցությունն է։ Հերակոնֆերանսի մեկնարկը նախատեսված է դեղական ժամով, ժամը 18:00-ին, թե ինչքան դեպոգությամբ հայտնի չէ։ ԶԼՄ-ներուն հայտնի չէ նաև փանակցություններու ընթացքին ինչ թեմաներ պիտի քննարկվին, սակայն ինչպես հայտնի է, երկու առաջնորդները բազմաթիվ դարացայնություններ ունին եւ հաջող իրար հասցեի հրաբարական քննադատությամբ հանդես կուքան։ 2020 թվականի աշնան եւ ցմրանը սկիզբը Մակրոնը հայտարարած էր, որ Փարիզը դեղեցություններ ունի այն մասին, որ Անկարան Սուրիայեն քրոհայիններ գբերե Արցախի պատերազմին մասնակցելու համար։ Ան նաեւ սպառնացել էր բաժամիջոցներ գիրարելու Թուրքիայի թեմ, եթե ան չհրաժարվի Հունաստանի եւ Գիբրոսի նկատմամբ միակողմանի գործողություններն։ Արևմտյան Հայաստանի Ադիաման նահանգի քահտակավարի սահմաններուն մեջ գտնվող 2206 մետր բարձրությամբ Նեմրուցարը, որը ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցանգին մեջ, ցյունամաքրման աշխատանքները ավարտել է յետքբացերի սփոսաշրջության սեզոնը։ Նեմրուտ ներանասկային բարգը, որտեղ գտնվին 50 մետր բարձրություն, 150 մետր դրամակիցով թումբ եւ կոմակենե տակավորության պատկանող հսկա արձաններ, 2020-ի թեկտեմբերի վերջը փակված էր սփոսաշրջության համար ցույնի դեղումներու պատճառով։
Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի Նախարարության Ֆինանսական Աջակցությամբ և ՀՀԳԱ Արվեստի Ինստիտուտի նախաձեռնությամբ լույս տեսել է ՀՀԳԱ Արվեստի Ինստիտուտի Արամ Քոչարյանի անվան ցայնատարանի վարիչ ժողովրդական երաժշտության բաժինի ավագ գիտաշխատող արվեստագիտության տեխնազու Զավեն Թակակյանի հոգևոր երկաթեսակները ժողովրդի ժողովրդական ավանդույթին էլեկտրոնային քիրքը։ Այս մասին հայտնեց Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի Նախարարությունը։ Աշխատության մեջ առաջին անգամ կներկայացվի հոգևոր երկերու և եկեղեցական դարբեր արարողություններու ժամանակ հնչող կանոնական երկերու ցայնակրություններու երաժշտական քննությունը։ Ժողովածուն կներարի 20-րդ դարի ջավախահայերու գենցաղային լայնորեն տարածված հոգևոր դաղերու, շարականներու, Սուրբ Պատարագի երկային հատվածներու, Սուրբ Ծննդյան և Հարության ավետիսներու, երկվող աղոթներու և աշուղական հոգևոր երկերու նոթային ու բանաստեղծական տեքստերու վերձանությունները։ Էլեկտրոնային քիրքի խմբագիրն է պատմական գիտություններու տեխնազու Երևանի Պետական Համալսարանի Մշակութապահանության Ամբիոնի դոցենտ Հրիպսիմե Վիգիչյանը, քիրքի քրախոս արվեստագիտության դոկտոր պրոֆեսոր Աննա Ասադրյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Մարաթուգ անսամբլ Հանինա ստեղծագործությունը։ Ասնագները բարագցող Հանինա, Նինա, Նինա, Հանինա ես ու դու դարուգ մունիմ բուլանուհ, Հանինա, Նինա, Նինա, Հանինա վարա ես զարգեց մաղճան թորեգեց բուհ, Հանինա, Նինա, Նինա, Հանինա ես ու դու երես կարմիր աշխեր թուհ, Հանինա, Նինա, Նինա, Հանինա վարա ես Եսօրվագյան փողջական դարբերը կներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։